Երևանի շպագ դիմաց քաղաքացիների խնդիրների մեծ մասը կապված է Երևանի քաղաքապետարանի հետ։ Այսօր լրագրողների հանդիպման ժամանակ ասաց Երևանի շպագի ղեկավար Մարատ Ատովմյանը. Հիմնական երեք ուղղություններով ենք աշխատում՝ անվճար իրավաբանական օգնության ցուցաբերում քաղաքացիներին, այդ թվում նաև կոռուպցիոն գործերով փաստաբանական աջակցություն, փաստաբանի ներգրավվածություն, երկրորդ ուղղությունը դա համակարգային և ընթացակարգային բարեփոխումների իրականացմանը նպաստելն է, և երրորդ ուղղությունը դա մարդկանց իրենց իրավունքների մասին և նրանց պաշտպանության իրավունքների պաշտպանության միջոցների մասին իրազեկելն է։ Վերջին մեկ տարվա ընթացքում տարբեր հարցերով կենտրոն է դիմել 1580 քաղաքացի, որոնցից 176-ի գործում կոռուպցիոն ռիսկ է եղել։ Կան 42 հաջողված պատմություններ, 31 գործ ուղարկվել է դատարան, 19 ոլորտում բարեփոխումների առաջարկություններ է արվել։ Մարատ Ատովմյանի խոսքով բողոքներ գրեթե չեն ստանում կրթական ոլորտից։ Այդ հանգամանքը բացատրում է նրանով, որ հաճախ մարդկանց ձեռք է տալիս կաշառքի միջոցով գնահատական, ապա դիպլոմ ստանալ։ Իրավաբանի բնորոշմամբ կոռուպցիայի դեմ պայքարը մեկ միջոց չէ, այլ միջոցների համալիր, այդ թվում քրեաիրավական մեթոդն է, այսինքն կոռուպցիոն առարկներ թույլ տված անձանց քրեական պատասխանատվության ենթարկելը, դա վարչաիրավական մեթոդն է, այսինքն նաև վարչական պատասխանատվության ենթարկելը, դա նաև պետական պաշտոնը ավելի գրավիչ դարձնելն է, այսինքն բարձր աշխատավարձ, սոցիալական փաթեթ, որը գրավիչ կլինի պետական պաշտոնի համար, իր պաշտոնը, և ինքը չի ցանկանա, հա, ինչ-որ կաշառք օրինակ վերցնելու համար իր պաշտոնը կորցնել, դա նաև քաղաքացական հասարակության ներգրավվածությունն է և մոնիտորինգն է պետական մարմինների գործունեության նկատմամբ։ Շահերի պաշտպանության և աջակցության կենտրոն գործում է ոչ միայն Երևանում, այլև Հայաստանի բոլոր մարզերում։